Ինչ եք կարծում, այս պստիկ բույսից կարելի է ստանալ 1,5-անոց հսկայական ծառ։ Ահա, փողի ծառ։ Իհարկե, ուղղակի պիտի հետևեք հետևյալ խորհուրդներին։ Նախ, ճուտիկը դնում եք շատ փոքր ծաղկամանի մեջ և ամեն տարի աշխատում եք այն մեծացնել։ Բույսը դնում եք ցրված լույսով տեղ, ոչ ուղիղ արևի ճառագայթների տակ։ Ջրում եք, երբ հողը շատ լավ չորանում է, բայց ջրում եք առատ, ցողելու կարիք ընդհանրապես չունի։ Եվ ամենակարևորը, ամեն տարի այն էտում եք, որպեսզի ուժը տա ոչ թե սաղարթին, տերևներին, այլ ցողունին, ցողունը հաստանա։ Ընդ որում, հեռացնում եք նաև նրա վրա առաջացած փոքրիկ ճուտիկները։ Սա Crassula ovata-ն է, միակը, որ համարվում է փողի ծառ 350 տեսակ թանձրատերևուկներից։ Այն օգտագործվում է նաև բժշկության մեջ, նյութափոխանակության, ոսկորների ամրացման և արյան մաքրման համար։